Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես ուղղակի խնդրեցի, որպեսզի իմ հերթը առաջ գցի, որպեսզի ես հնարավորություն ունենամ ներկայացնելու հաշվետվությունը եւ վերադառնամ ընտրությունների ամփոփման գործընթացին, որովհետեւ բոլորդ գիտեք, որ ազգային ժողովի ընտրությունների ամփոփման գործընթացում են գտնվում եւ ամեն րոպեն ինձ համար կենտրոնական ընտրական հանձնաժողովի մյուս անդամների համար կարեւոր է, այնպես որ խնդրում եմ դուք այդ հանգամանքին ներողամտորեն վերաբերվեք, քանի որ ինձնից առաջ հերթով գործընկերները համաձայնվել են ծիրաուժար։ Եվ այսպես հարգելի գործընկերներ, անցած 2025 թվականին ստեյության եղել է տարի, երբ որ նախապես ծրագրված, այսինքն հերթական ընտրություններ նախատեսված չեն եղել 2025 թվականին, այդ իսկ պատճառով կենտրոնական ընտրական հանձնաժողովի պահպանման ծախսերը, այսինքն դա կոչվում է ընտրական գործընթացի համակարգում, կանոնակարգում եւ տեղեկատվության տրամադրում, պետբյուջեով նախատեսված է եղել 473 միլիոն 127 հազար 800 դրամ, ընտրական հանձնաժողովների անդամների մասնագիտական դասընթացների կազմակերպում այս տողով հատկացված է եղել 19 միլիոն 617 հազար դրամ եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքային պայմանների բարելավման համար հատկացված եղել 463 միլիոն դրամ, որից ըստ էության այդ գումարից ծախսվել է ընդամենը 22 միլիոն դրամը նախահաշվային աշխատանքների նպատակով եւ պիտի տեղեկացնեմ, որ նաեւ 25 թվականին կենտրոնական ընտրական հանձնաժողովի գլխավոր մասնաշենքի այդ շենքի կապիտալ վերանորոգման համար հատկացված գումարը մեր խնդրանքով տեղափոխվել է 27-28 թվականների կենտրոնական ընտրական հանձնաժողովի բյուջեի նախագիծ, որովհետև մենք խնդիր ունենք, երբ որ ըստ էության 25 թվականին եթե մեկնարկեինք կապիտալ վերանորոգման աշխատանքները, այնպես է ստացվելու, որ մենք 26 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ այդ աշխատանքները ֆիզիկապես հնարավոր չէ լինելու ավարտել եւ մենք դժվարություններ ենք ունենալու 2026 թվականի ազգային ժողովի հերթական ընտրությունները կազմակերպելու հարցում, այդ իսկ պատճառով 25 թվականին մենք կառավարությունից խնդրել ենք, որպեսզի այդ վերանորոգման գումարը տեղափոխվի եւ 70% եւ 30% համամասնությամբ աշխվի 27 եւ 28 թվականների բյուջեում։ Ես կասեմ այսքանը, եթե կան հարցեր բյուջեի հետ կապված, կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Բյուջեի հետ կապված հարցեր կան։ Խնդրեմ, պարոն Նազարյան։ Բյուջեի հետ կապված։ Պարոն Նովակիմյան, այդ ասեցիք ձեր խնդրանքով ասել եք, որ այդ ծախսը տեղափոխվի 27-28 թվականներին։ Իսկ ճիշտ չեք համարում, որ այդ ծախսը լիներ 26 թվականին, որովհետև ինչքան շուտ կահավորվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքը, այնքան լավ կպայքարեք ընտրակեղծարարների դեմ։ Չեք կարծում, եթե ձեր շենքային պայմանները ավելի լավ լիներ, դուք շատ ավելի շուտ կկանխեիք այդ բոլոր հանցագործությունները։ Շնորհակալություն։ Ձեր կարծիքը, պարոն Նովակիմյան։ Պարոն Նազարյան, շենքային պայմանները այս պարագայում ազգային ժողովի ընտրությունների կազմակերպման հետ կապված կարող եմ ասել, որ 90%-ով որևէ ազդեցություն չէին ունենա, այսինքն ընտրությունների կազմակերպման գործընթացի հետ եւ ընտրակեղծարարության դեմ ընտրակեղծարարներին պատասխանատվության ենթարկելու գործում դա կենտրոնական ընտրական հանձնաժողովի մանդատը չի, դա մեր իրավապահ գործընկերների մանդատն է եւ իմ գնահատմամբ այս ընտրություններում մեր իրավապահները շատ փայլուն են գործել։ Արձագանք եմ։
Կարելի է արձագանքել։ Այո, իհարկե։ Շնորհակալություն։ Պարոն Նովակիմյան, եթե դուք ասում եք, որ ընտրակեղծարարությունը ձեր ոլորտը չի, ճիշտ եմ ընկալում։ Ընտրակեղծարարության դեմ պայքարը ընտրակեղծարարությունը կապ չունեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ ընտրական համակարգի հետ։ Ահա, շատ լավ։ Բաներ կա, պետք է իմանանք, որովհետև այս օրերին քննադատության հիմնական սլաք ասեմ, վեկտոր ասեմ, ուղղված էր դեպի կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որ ինչու չեն կանխել փողաբաժանությունը, փողատվությունը, իսկ որպես կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, ինչ մեխանիզմներ կամ օրենսդրական փոփոխություններ կառաջարկեք, որ հաջորդ ընտրություններում լինի համապատասխան թե տեղական նշանակության, որևէ մեկը չհամարձակվի փոխբաժանել եւ առավել եւս վերցնել։ Հանրազան ընտրական օրենսգրքի համաձայն ազգային ժողովի ընտրություններից հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաշվետվությամբ դիմում է ազգային ժողովին։ Ես խոստանում եմ ձեզ, որ այ մեր ընտրություններից հետո, երբ որ հաշվետվությամբ մենք կդիմենք արդեն ընտրությունների ընդհանուր գնահատմամբ կդիմենք ազգային ժողովին, բոլոր խնդիրների, այդ թվում մեր պատկերացրած լուծումների մասին, այսպես ենք, ամենայն մանրամասնությամբ մենք խորհրդանենք իրազեկենք ամեն ինչ խնդիրներ եղել եւ որ դեպքերին որ մենք պատկերացնում ենք նաեւ լուծում կառաջարկենք նաեւ հնարավոր լուծումները որպեսզի օրենսդիրը նաեւ այդ հնարավորությունը ունենա Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար